Financial Times պարբերականին տված հարցազրույցում վարչապետ Կարեն Կարապետյանը ասել է, որ կառավարության առաջնային խնդիրը ազատ, մրցունակ և բարենպաստ գործարար միջավայրի ստեղծումն է։ Հաշվի առնելով տնտեսական իրադրությունը, բիզնեսը կխթանենք կառավարության համար ոչ ավանդական եղանակով։ Պատրաստվում ենք ստեղծել հատուկ հիմնադրամներ, որոնք կֆինանսավորեն գյուղատնտեսությունը, ՏՏ և ՓՄՁ ոլորտները։ Օտարերկրյա ներդրումները խիստ կարևոր են Հայաստանի տնտեսական աճին նպաստելու նաև կառավարման նոր մշակույթ բերելու տեսանկյունից։ Ըստ վարչապետի, օտարերկրյա ներդրումների ներգրավումը կարևոր դեր կխաղա նաև այլ ոլորտների, օրինակ զբոսաշրջության զարգացման համար։ Եթե հստակ ազդակներ ուղարկենք, օտարերկրյա ներդրողները կարձագանքեն, և եթե վստահություն տածեն խաղի կանոնների հանդեպ, մուտքը գործեն մեր շուկա։ Կարեն Կարապետյանը համոզմունք է հայտնել, որ մասնավոր կառավարումը պետականից շատ ավելի լավ է, այն նվազեցնում է կոռուպցիայի ռիսկերը, բարձրացնում օգտակար գործողության գործակիցը։ Հայաստանում պետական սեփականությունը ընդհանուրի մեջ չնչին է։ Լիլիթ Ասլանյան, ժամը լրատվական։